Խոսքս օրակարգին վերաբերվելու է, տվյալ նախագիծին չվերաբերվելու, փաստացի ուրիշ հնարավորություն չկա օրակարգի վերաբերյալ մեկնաբանություն տալ։ Հիմա տպավորությունը, որ մենք ապրում ենք ինչ-որ տարբեր իրականությունների մեջ ժողովուրդ։ Ձեզ լսում եմ, ձեզ նայում եմ, ես տպավորությունը, որ ապրում ենք մի քաղաքում, որտեղ ամեն ինչ լավ է, տրանսպորտը բարեկարգել եք, հիմա լավություն եք անում, մի հատ զեղչեր եք տալիս։ Հիմա ասեմ են Երևանը, որում որ ես եմ ապրում։ Իմ կարծիքով Երևանի գլխավոր խնդիրը այս պահին շինթույլտվություններն են։ Այս շինարարական քաոսն է եւ այն արդյունքն է, որը բոլորս միասին անկախ քաղաքական պատկանելությունից ունենալու են, որտեղ այս քաղաքում ենք ապրում։ Հարցերով կարամ ասեմ, օրինակ, չգիտեմ, Հովսեփեմին 128-30, Իսրայելյան 41, ինչու ոչ այսօրվա Լազոյի 6, այդ բոլոր հարցերով մենք տեսնում ենք, որ մենք ունենք չաշխատող համակարգ։ Այսինքն, երբ կառուցապատողը ուզում է շենք կառուցել, դեպքերի մեծամասնությունը ինքը հասնում է իր նպատակին, ինչի արդյունքում տուժում են երևանցիները։ Բայց Տիգրան Ավինյանը իր թիմով, որ գալիս էին իշխանության, կորիզը եւ գլխավոր նպատակը այն էր, որ մարդիկ ապրեն լավ երկրում, ամեն ինչ լինի ճիշտ։ Սա քաղաքային մասշտաբ է, համապետական չէ, այո։ Այստեղ հող հանձնել չի ստացվում օտար երկրներին, բայց ստացվում է հողանցնել ինչ-որ ՍՊՆ-երին։ Իմ մոտ անձապես այն տպավորությունն է, որ քաղաքային իշխանությունը կամ ուղղակի թույլ է չի կարողանում վերահսկել եւ պարտադրել օրինական աշխատանք կառուցապատողներից, կամ ունի հետաքրքրություն ինչ-որ շահ։ Ու դրա արդյունքում վրեժը լուծում է սոցիալապես ամենախոցելի խմբերի վրա։ Որովհետեւ տեսեք, փաստացի այսօր Երևանում գործում է մի համակարգ, որի արդյունքում ցանկացած երևանցի, ում տան կողքը կառուցում են շենք, չի կարողանում պաշտպանել իր իրավունքները։ Դա գալիս է քաղշին կոմիտեի թերի աշխատանքից, քաղաքային իշխանությունների կոռումպացված կամ գուցե ոչ գրագետ աշխատանքից, եւ գալիս է նրանից, որ դատական համակարգը այնպես է կառուցված, որ բյուրոկրատիայի արդյունքում իրավունքների պաշտպանությունը ինչ որ փուլից սկսած դառնում է անհնարին։ Այս քաղաքը չունի այն ինֆրաստրուկտուրան ու չունի այն հնարավորությունները եւ նախատեսված չի այն շենքերի համար, որոնք կառուցվում են այս քաղաքում։ Ուզում եք իմանալ մարդկանց իրական կարծիքը ձեր աշխատելա ոճի կամ որակի մասին, հենց հիմա կարա գնա Գլազոյի 6 հասցե։ Արշակունյաց փողոցում դες բնակիչները կդիմավորեն ու կասեն ինչ են մտածում ձեր մասին, ու ի դեպ իրանք ընտրել են ԿՊ, թե համապետական, թե քաղաքային ընտրությունների ժամանակ։ Մարդիկ բառացի ասում են, «Էս ինչ բերեցինք մենք մեր գլխին»։ Ընտրեցինք իրանք եկել են մեր շենքերի կողքը, հա շենքեր են սարքում ու կյանքը սարքում են, ավելի բարդ ու որակը վատացնում են։ Ինչ վերաբերվում է տրանսպորտին, աշխարհով մեկ տարածված երևույթ է, եթե դու ուզում ես անես ռեֆորմ, ռեֆորմը պետք է ունենա գոյություն ունեցող խնդիր, խնդիրը լուծելու ձև եւ ներկայացված մեթոդաբանություն։ Կարմիր գծերի ժամանակ մենք արդեն տեսանք, որ դուք ռեֆորմ անել չգիտեք։ Կորիզը բեռնաթափելներ, բացարձակ ոչ մի կերպ չի բեռնաթափվի կենտրոնը։ Ուզում եք կենտրոնը բեռնաթափվի, տրանսպորտը բարեկարգեք, լավացրեք, գները մի բարձրացեք, մարդիկ թող տրանսպորտից ավելի շատ օգտվեն, իրենց մեքենաները թողեն ավտոտնակներում։ Մաշտոցի փողոցի վրա այդ փողոցի բաժանումները որարել եք, այդ աճգիծը, որ առանձին մենակ մուտքերի համար է, 24 ժամ արեստական խցանումը Մաշտոցի, Ամիրանի, Խաշմերուկից մինչև Թումանյան։ Ասֆալտը բռնում, սարքում, կտրում եք, հետո ինչ-որ չկոորդինացված աշխատանքի արդյունքում նոր ասֆալտի վրա գալիս են, նորից գծեր են կտրում, խողովակներ են անցկացնում, էլի դառնում է վատ լատկայով ասֆալտ։ Ի վերջո, եթե ռեֆորմ եք անում, ռեֆորմը ձախողվում է, կա այն քաղաքական պատասխանատվության զգացողությունը, գոնե մի հոգի ասեք, այ այս մարդներ դա առաջարկես սխալը արել։ Աշխատանքից անեք, պատասխանատվության ենթարկեք, վերլուծություններ անեք, տեսեք, եթե չի ստացվի, չստացվածի արդյունքում հետ կանգնեք ձեր արածից։ Կարմիր գծերի փորձը ձեզ պետք է լրիվ բավական լիներ, որ դուք հասկանայիք, որ ժողովուրդ թանկացնելը դա ռեֆորմ չի։ Դա ամենապարզ անգրագետ հեշտ լուծումն է, որը դեպքերի մեծամասնությունում տեսնում ենք, որ արդյունք չի բերում։ Շատ պարզ է, ախր դրանից ավելի, չգիտեմ, ոնց էլ ձեզ ասեմ, որ հասկանանք իրար, ու ես մեր խոսակցությունների արդյունքում, բացի այդ քաղաքական լեզվակրվից, երևանցիները մի քիչ չան։ Մարդիկ չբացան, ես օնլայնը նայեմ, զուտ քաղաքական թիմերի լեզվակրիվ ինչ որ գոնգա, այլ նայեմ իրոք ինչ են ուզում ստանալ Երևանի քաղաքային իշխանությունները ի նպաստ երևանցիների։ Ես նման բան չեմ տեսնում։ Ավարտվում է ժամանակը։
Ու վերջինը, այս post-scriptum, հանրային ձայնն եմ ուզում անդրադառնամ, հաշվի առնելով հանգամանքները եւ իրավիճակը, շատ բարդ է պատկերացրել մի մարդ կամ մի առավել եւս տղամարդ, ով կխանդի կամ կնախանձի ձեզ, տղաներ, շատ բարդ է, որովհետեւ դուք եկել եք ինչ-որ բաներ եք խոսում, չգիտեմ ովա ձեր հետ իմպիչմենտի գնաց է, ինչ արե, ոչ, կա պարզ ճշմարտություն, կա 33 ընդդիմադիր ընտրված մանդատ, 32 իշխանական, բոլորս միասին չէին գալի Տիգրան Ավինյանը իմ աստղ նստած չէր լինում, բոլորս միասին ստեղ չէին գալի տրանսպորտը թանկացած չէր լինում, այսօր վրեկներս լավություն չէին ծախել, որ գները իջացնում են, նիստերի եկացած չլինեի, քվորում չապահովեիք, այսօր բոլորս 12000 դրամով քաղաքում պարկով կային մուծելու,